Ահա մեզ դրված է մի հատված, որը բաժանված է երկու մասի։ Երկար մասը նշանակված է ատարով, իսկ կարճ մասը նշանակել ենք բետարով։ Ես ցանկանում եմ հասկանալ, արդյոք կարող է լինել այնպիսի Ա, որ Ա բաժանած Բ-ն հավասար լինի ամբողջ հատվածը բաժանած երկար մասի վրա, այսինքն Ա գումարած Բ, Ա գումարած Բ բաժանած Ա։ Տեսնենք, գոյություն ունի այնպիսի Ա, որի դեպքում այս հավասարությունը ճիշտ կլինի։ Եկեք սա նշանակենք, այս հարաբերությունը նշանակենք հունարեն φ տարով։ Ահա, φ։ Եթե սա մի փոքր բացենք, ապա կստանանք Ա բաժանած Ա, Ա բաժանած Ա, գումարած Բ բաժանած Ա, Բ բաժանած Ա, Ա բաժանած Ան հավասար է 1-ի, իսկ ահա Բ բաժանած Ան Ա բաժանած Բ-ի հակադարձն է։ Ա բաժանած Բ-ն, Ա B-երորդ հավասար է φ, հետևաբար Բ բաժանած Ան հավասար կլինի 1 φ-երորդ։ Դե ինչ ստացանք։ Ունենք, որ φ-ն հավասար է 1 գումարած 1 φ-երորդի։ Ինչպես կարող ենք սա գրել։ Եկեք փորձենք այսպես։ Գրենք φ-ն հավասար է 1 գումարած 1-ը բաժանած φ փոխարեն տեղադրենք սա 1 գումարած 1-ը բաժանած եւ նորից պետք է գրենք φ, բայց φ-ի փոխարեն կգրենք 1 գումարած 1-ը բաժանած եւ այսպես շարունակ։ Մենք φ-ի փոխարեն անվերջ կարող ենք ահա այսպես շարունակել։ Սա կոչվում է ռեկուրսիա, երբ մի փոփոխականը արտահայտված է հենց իրենով։ Ահա φ-ն հավասար է 1 գումարած 1 φ-երորդի։ Այսպես մենք որևէ արդյունքի չենք հասնի։ Եկեք մեկ այլ ձևով մտածենք։ Կարող ենք երկու կողմից հանել 1, այսինքն այս 1-ը տեղափոխենք հավասարման ձախ կողմ։ Ուրեմն կստանանք φ հանած 1-ը հավասար է 1 φ-երորդի։ Ահա։ Ըստ էության սրանք իրար համարժեք հավասարումներ են։ Եկեք ահա այս հավասարումը բազմապատկենք φ-ով։ Կունենանք φ քառակուսին հավասար է φ գումարած 1։ Ինչպես կարող ենք սա գրել։ Ունենք φ քառակուսին հավասար է ինչ որ բանի։ Նշանակում է φ-ն հավասար կլինի արմատ այդ ինչ որ բանը։ Գրենք 1 գումարած φ։ 1 գումարած, բայց φ-ի փոխարենել մենք նորից կունենանք արմատ 1 գումարած φ։ Φ-ի փոխարեն կգրենք արմատ 1 գումարած φ, նորից φ-ի փոխարեն եթե գրենք արմատ 1 գումարած, մենք նորից անվերջ կարող ենք շարունակել։ Բայց ինչպես արդեն նշեցի, մենք սրանով ոչ մի արդյունքի չենք հասնի։ Լավ, եկեք տեսնենք, թե ինչ կարող ենք անել այս արտահայտության հետ։ Եկեք փորձենք φ գումարած 1-ը տեղափոխել հավասարման ձախ կողմ։ Կունենանք մեր արդեն ավանդական դարձած քառակուսային հավասարման տեսքը։ Ուրեմն φ քառակուսի հանած φ հանած 1-ը հավասար է 0-ի։ Եկեք գրենք գործակիցները, որպեսզի չշփոթենք։ Ուրեմն Ա-ն հավասար է 1-ի, Բ-ն հավասար է -1-ի, սա փոփոխականի գործակիցն է, իսկ C-ն հավասար է -1-ի։ Ահա սա է ազատ անդամը։ Ինչպես ենք հաշվում հավասարման լուծումները։ Ուրեմն φ-ն հավասար է -b, այսինքն --1 կստանանք 1, գումարած հանած արմատ b քառակուսի, այսինքն 1 -4ac։ A անգամ C հավասար է -1, -1 անգամ -4 հավասար է +4, ուրեմն 1 գումարած 4։ Սա էլ բաժանում ենք 2a-ի վրա, 2 անգամ 1 2, ահա։ Դե ինչի է սա հավասար։ Մեզ հետաքրքրում է իրականում այս երկու լուծումներից միայն դրականը, քանի որ ունենք երկու մեծությունների հարաբերություն։ Ուրեմն կունենանք, որ φ-ն հավասար է 1 գումարած արմատ 1 գումարած 4 5 արմատ 5 բաժանած 2-ի։ Եկեք տեսնենք, թե ինչի է սա հավասար։ Մեզ այդտեղ օգնության կգա մեր հաշվիչը։ Ուրեմն հաշվենք արմատ 5-ը, դրան գումարենք 1 եւ սա բաժանենք 2-ի վրա, կստանանք 1.618033 եւ այսպես շարունակ։ Եկեք գրենք սա հավասար է 1.618033989 եւ այսպես շարունակ։ Այսինքն ստացանք, որ φ-ն հավասար է այս արժեքին։ Ինչ էր φ-ն։ Φ-ն Ա բաժանած Բ-ն էր, այսինքն երկար հատվածի երկար մասի հարաբերությունը կարճ մասի վրա, և որն էլ հավասար էր ամբողջ հատված բաժանած երկար մասի վրա։ Իրականում այս արժեքը, այս թիվը
կոչվում է ոսկե հատում։ Եկեք նարնջագույնով գրենք, ահա սա կոչվում է ոսկե հատում։ Ոսկե հատում։ Այս ոսկե հատումը հանդիպում է ամենուր՝ երաժշտության մեջ, արվեստում, բնության մեջ։ Եկեք նման մի դեպք քննարկենք։ Ենթադրենք ունենք կանոնավոր աստղ։ Ահա մեր կանոնավոր աստղը։ Այս աստղի բոլոր կողմերն իրար հավասար են, եւ այդ պատճառով էլ կոչվում է կանոնավոր։ Ահա եթե վերցնենք այս կողմը, մանուշակագույն կողմը, եւ ահա այս կապույտ հատվածը, ապա նրանց հարաբերությունը նույնպես կլինի ոսկե հատում։ Կամ եթե վերցնենք ահա այս ամբողջը, մանուշակագույն գումարած կապույտ մասը, ապա դրա եւ մանուշակագույն մասի հարաբերությունը նույնպես կլինի ոսկե հատում։ Կամ եկեք վերցնենք ահա սա, այս ամբողջը եւ ահա այս կանաչ հատվածը։ Նրանց հարաբերությունը նույնպես հավասար է ոսկե հատման, այսինքն այս աստղի վրա մենք ոսկե հատման նման շատ օրինակներ կգտնենք։ Եկեք մեկ այլ դեպք քննարկենք։ Դիտարկենք նման մի հնգանկյուն, որի բոլոր կողմերն ու անկյուններն իրար հավասար են։ Ահա, մոտավորապես։ Եթե վերցնենք այս հնգանկյան անկյունագծերից մեկը, ահա օրինակ սա։ Ապա այս անկյունագծի եւ հնգանկյան մյուս բոլոր կողմերի հարաբերությունը նույնպես հավասար կլինի ոսկե հատման։ Եկեք նման մի դեպք քննարկենք։ Ենթադրենք ունենք ահա այսպիսի մի ուղանկյուն։ Ահա, մոտավորապես։ Նշանակենք նրա երկարությունը Ա-ով եւ լայնությունը Բ-ով։ Այն ուղանկյունը, որտեղ երկարություն բաժանած լայնություն հավասար է ոսկե հատման, կոչվում է ոսկե ուղանկյուն։ Ունենք Ա բաժանած Բ հավասար է Ֆ-ի։ Եկեք այս ուղանկյունից ստանանք մի այնպիսի քառակուսի, որի բոլոր կողմերը հավասար է Բ-ի։ Ահա, այսպիսի մի քառակուսի ունենք, որը սա Բ է, ահա, այս քառակուսու բոլոր կողմերը հավասար է Բ-ի։ Հետևաբար, ահա սա հավասար կլինի Ա հանած Բ-ի։ Եվ սա նույնպես Բ է։ Նման մի հարց կարող է առաջանալ. արդյոք այս դեպքում Բ բաժանած Ա հանած Բ-ն նույնպես հավասար կլինի Ֆ-ի։ Եկեք տեսնենք. Բ բաժանած Ա հանած Բ։ Մենք սա կարող ենք գրել, ահա այսպես. 1-ը բաժանած Ա հանած Բ բաժանած Բ։ Այսինքն մենք գրեցինք մեր ունեցած կոտորակի հակադարձի հակադարձը, որը հավասար է դրված կոտորակին։ Այսինքն սա հավասար է 1-ը բաժանած Ա բաժանած Բ հանած Բ բաժանած Բ, որն էլ հավասար է 1-ի։ Կունենանք ուրեմն 1 բաժանած Ա բաժանած Բ, ստացանք Ֆ, ուրեմն Ֆ հանած 1։ Իսկ սա ինչի է հավասար։ Ֆ հանած 1-ը հավասար է 1/3-ի։ Նշանակում է մենք ունենք 1-ը բաժանած 1/3։ Իսկ սա էլ հավասար է Ֆ։ Նշանակում է Բ բաժանած Ա մինուս Բ նույնպես հավասար է Ֆ։ Ուրեմն սա նույնպես իրենից ներկայացնում է ոսկե ուղանկյուն։ Եկեք սա էլ բաժանենք այնպիսի քառակուսու, որի կողմերը հավասար են Ա մինուս Բ-ի։ Ահա, ենթադրենք այս քառակուսու կողմերը հավասար են Ա մինուս Բ-ի։ Մենք ունենանք մեկ այլ ուղանկյուն, որը նույնպես ոսկե ուղանկյուն է։ Եթե սա էլ բաժանենք քառակուսու, ահա այսպիսի մի քառակուսու, ապա նորից կունենանք ոսկե, ահա այստեղ կունենանք ոսկե ուղանկյուն։ Եթե սա էլ բաժանենք մեկ այլ քառակուսու, ահա այսպիսի քառակուսու, սա նույնպես կլինի ոսկե ուղանկյուն։ Ահա սա էլ բաժանենք քառակուսու, եւ այսպես մենք կարող ենք անվերջ քանակությամբ ոսկե ուղանկյուններ ստանալ։ Եթե մենք այս բոլորը իրար միացնենք մի աղեղով, դուք շատ հետաքրքիր բան կնկատեք։ Ահա, եթե սա մենք միացնենք իրար, ահա նման մի հետաքրքիր բան կստանանք։ Դուք կմտածեք, այո, սա շատ գեղեցիկ է, բայց ի՞նչն է հետաքրքիր։ Եկեք ձեզ նման մի նկար ցույց տամ։ Եկեք նկատենք, որ մեր ստացած պարույրը իսկապես շատ նման է ահա այս խխունջի խեցուն։ Սա եւս մեկ ապացույց է, որ մաթեմատիկան շատ սերտ կապի մեջ է բնության հետ։ Մեր այսօրվա քննարկած ոսկե հատումը հանդիպում է տարբեր ոլորտներում՝ արվեստի մեջ, արվեստի տարբեր ճյուղերում, քանդակագործության, նկարչության, ճարտարապետության, բնության մեջ վերջիվերջո։ Այստեղ աջ կողմում դուք տեսնում եք Սալվադոր Դալիի նկարներից մեկը։ Սա այն հազվադեպ նկարներից է, որտեղ ոսկե հատումը ակնհայտորեն պատկերված է։ Նախ իր նկարն ամբողջությամբ ոսկե ուղանկյուն է իրենից ներկայացնում։
Երկրորդ, եթե ուշադիր լինենք, ապա մենք բազմաթիվ տեղերում կգտնենք ոսկե հատման կիրառությունը։ Առաջին բանը, որ կարող ենք նկատել, կանոնավոր հնգանկյունն է։ Եվ ահա, այս երկու մարդիկ գտնվում են այդ հնգանկյան անկյունագծերի ուղությամբ։ Ահա սա անկյունագծերից մեկն է, իսկ սա մյուսը։ Եվ ինչպես արդեն ասացինք, անկյունագծերի և հնգանկյան կողմերի հարաբերությունը հավասար է ոսկե հատման։ Ոսկե հատման նման կիրառություններ դուք կարող եք գտնել հատկապես Լեոնարդո դա Վինչիի նկարներում, սակայն նրա նկարներում ոսկե հատումը այսքան ակնհայտորեն պատկերված չէ։ Անհրաժեշտ է շատ խորը ուսումնասիրել նրա նկարները, որպեսզի գտնենք այդ ոսկե հատումները։ Դե ինչ, այս տեսանյութով ես ցանկանում եմ ևս մեկ անգամ ապացուցել, որ մաթեմատիկան ինչ-որ հորինված, հնարված, անհասկանալի գիտություն չէ։ Մաթեմատիկայում իրականում ամեն ինչ բացատրվում է հենց բնության միջոցով։